աշխատակազմը, աշխատակազմի առանձին աշխատողներ շատ ավելի ազդեցիկ են, քան օրինակ նախարարները, քան օրինակ Ադրբեջանի վարչապետը։ Եվ ինչ տեղի ունեցավ, ըստ էության Մեհրիբան Ալիևայի կլանից, այսպես կոչված Փաշայևների կլանի մարդիկ եկան, առնվազն 9 կարևոր պաշտոն զբաղացնում են հիմա Փաշայևների այդ կլանի հետ առնչություն ունեցող մարդիկ։ Էլի մարդիկ կան, գուցե չգիտենք կապերը իրանց, հնարավոր է իրենք էլ կապեր ունեն Փաշայևների հետ։ Հին Ալիևյան գվարդիան, Հեյդար Ալիևից, հա, ներկա նախագահի հոր ժամանակվանից մնացածները, ըստ էության 90%-ով խաղից դուրս բերվեցին, ուղարկվեցին պատվավոր տոշակների, նույնիսկ սկսեց քննադատություն հնչել իրենց հասցեին, այսինքն այսօր մենք տեսնում ենք Ադրբեջանում այս իշխանական սերնդափոխություն, և Փաշայևների կլանի դիրքերը շատ ուժեղացել են, և այստեղ, ինչպես արդեն նշվեց, հարց է առաջանում, որ ներքին խնդիր են ունենալու, եթե Մեհրիբան Ալիևային ներկայացնում են որպես ներկա իշխանության միակ ընդունելի ժառանգ, ինչը իրենց կողմից տրամաբանական է, որովհետև դրանով ցույց են տալի նաև իրենց հակառակորդներին, որ որևէ հույս չունենան իշխանության գալու։ Այսինքն, հա, Իլհամ Ալիևը կա, իր իշխանությունը կա, բայց նույնիսկ եթե իրան ինչ-որ բան լինի, արդեն ժառանգը որոշված է և այդ ժառանգին պատրաստում են։ Այդ ժառանգը այսօրվա օրով Մեհրիբան Ալիևան է։ Եվ իրենց հասարակության աչքերում, այսպես ասած, երկաթյա դիկին, հա, այդ իմիջը պետք է ստեղծվի Մեհրիբանի համար, այսինքն նույնիսկ նա ինքը պետք է փորձի ավելի կոշտ լինել, քան իր ամուսինն է։ Սա նշանակում է, որ չենք կարող բացառել ինչ-որ նոր սադրանքներ Ադրբեջանի կողմից, որոնք ուղղված են լինելու հա այդ մարտնչող Մեհրիբանի կերպարը կերտելու։ Բացի դրանից, եթե Հայաստանում իշխանապողության առաջին օրերից այդ կիսապաշտոնական մակարդակով քարոզ էր կատարվում, որ Ադրբեջան, որ կարծես թե ինչ-որ երկար խաղություն է հաստատվում, որ այդ ռազմաճակատում ամեն ինչ հանգիստ է, և այլն, և այլն, ըստ էության վերջերս հայտարարություններ Հայաստանում արվեցին ամենաբարձր մակարդակով, որ դա այդպես չէ, և պատերազմի ռիսկերը նույն ձևի են, ինչպես և նախկինում։ Նոյեմբերի սկզբին վարչապետ Փաշինյանը հայտարարեց, որ ռազմական գործողությունների վերսկսման ռիսկերը պակաս չեն, քան 3-4-5 տարի առաջ, հա։ 3 տարի առաջ 2016 թվականի աշունն էր, ինչպես հիշում եք, և հենց այդ օրերին, երբ հայտարարությունը արվեց, հա, ուղիղ դրանից 3 տարի առաջ Հայաստանի պաշտպանության նախարարը մտահոգություն էր հայտնում համանախագահներին, որ սահմանում իրավիճակը գնալով նորից էսկալացիա, նոր ավելի խոշոր դրամաչափի զինատեսակներ են կիրառում, և այլն, և այլն։ Եթե նայում ենք 4 տարի դրանից առաջ, 15 թվականին հրետանային փոխհրաձգություններ էին հենց ՀՀ-ի, Հայաստանի Հանրապետության սահմանում, եթե հիշում եք, խաղ բնակիչներ են զոհվել այդ ժամանակ, հա, 15 թվականին, և այլն։ Այսինքն, եթե մենք համեմատում ենք վիճակը 14, 15, 16 թվականների հետ, մենք չէ, եթե վարչապետն է համեմատում այդ իրավիճակը և ասում է, որ հիմա ռիսկերը պակաս չեն, դա նշանակում է շատ լուրջ ռիսկեր կան, և Հայաստանի իշխանությունը, ու գոնե հայտարարությունների մակարդակով դա հասկանում է։ Ավելի թարմ օրինակ բերեմ անվտանգության խորհրդի քարտուղարը Արմեն Գրիգորյանը, մի քանի օր առաջ տված հարցազրույցում ասեց, եւ խոս գնաց 2006 թվին մշակված ու 2007 թվին հաստատված մեր անվտանգության ռազմավարությունը փոխելու անհրաժեշտության մասին, հարց տվեց լրագրողը, թե իսկ ինչն է փոխվել, ինչը չի փոխվել, եւ չփոխված գործոնների շարքում անվտանգության խորհրդի քարտուղարը նշեց, Թուրքիան իր տեղում է, Ադրբեջանը իր տեղում է, Ադրբեջանը չի հրաժարվել իր նկարտումներից, այսինքն ինչ ունենք այստեղ, հա,
ըստ էության անվտանգության խորհրդի քարտուղարը հստակ նշում է, որ Թուրքիային պետք է դիտարկեն որպես սպառնալիք մեր անվտանգությանը եւ որ այս 11-12 տարում ըստ էության Հայաստանի ու Ադրբեջանի հարաբերություններում ոչ մի բան չի փոխվել։